Պեկին նախագահ դատարանի պատվաժան դատավորներ, մեծ պատիվ է կրկին ելույթ ունենալ այստեղ։ Այժմ կընթերցեմ Հայաստանի On the basis of the request for provisional measures dated 28 September 2023, Ադրբեջանը պետք է ձեռնարկի այնպիսի միջոցներ, որոնք կարող են առաջացնել կոնվենցիայով իր պարտավորությունների խախտումներ։ Երկրորդ, Ադրբեջանը պետք է կատարի գործողություններ, որոնց նպատակն է ուղղակիորեն կամ անուղղակիորեն, կամ որոնց հետևանքն է տեղահանել Լեռնային Ղարաբաղում մնացող հայ ազգիներին կամ անխել ներքին ռազմական հարձակումների ընթացքում տեղահանված անձանց արագ և ապահով վերադարձը իրենց տներ, այդ թվում նրանց, ովքեր փախել են Հայաստան կամ երրորդ պետություններ, իմ նույն ժամանակ թույլ տալով նրանց, ովքեր ցանկանում են հեռանալ Լեռնային Ղարաբաղից, դա անել առանց որևէ խոչընդոտների։ Երրորդ, Ադրբեջանը պարտավոր է ռազմական և իրավապահ ողջ անձնակազմը հերացնել Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բոլոր բնակավայրերից, որոնց զբաղեցվել են 2023 սեպտեմբերի 19-ին զինված հարձակման հետևանքով։ Ադրբեջանը պետք է օգնի և ոչնչով չառաջացնի, որպեսզի միավորված ազգերի կազմակերպությունը և վերջինիս մասնագիտացած գործակալությունները կարողանան աշխատել Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի հետ։ Ադրբեջանը պետք է միջամտի որևէ կերպ նրանց գործունեությանը։ Հինգերորդ, Ադրբեջանը պետք է օգնի և պետք է որևէ կերպ ոչնդոտի, որպեսզի կարմիր խաչի միջազգային կոմիտեն կարողանա մատնասիրական օգնություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերին, Ադրբեջանը պարտավոր է համագործակցել կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ, որպեսզի հաղթահարվեն վերջին հակամարտության մյուս հետևանքները։ Վեցերորդ, Ադրբեջանը պարտավոր է անմիջապես ապահովել կոմունալ ծառայությունների, այդ թվում գազի և էլեկտրաէներգիայի լիարժեք վերականգնումը Լեռնային Ղարաբաղում, և պետք է ապագայում դրանք չխաթարի։ Յոթերորդ, Ադրբեջանը պարտավոր է բաժիչ գործողություններ չձեռնարկել Լեռնային Ղարաբաղի ներկայիս կամ նախկին քաղաքական ներկայացուցիչների կամ ռազմական անձնակազմի նկատմամբ։ Ութերորդ, Ադրբեջանը պետք է ձևափոխի կամ ոչնչացնի որևէ հուշարձան նվիրված 1915-ի հայոց ցեղասպանության հիշատակին կամ որևէ այլ հուշարձան կամ հայկական մշակույթի վայր կամ հուշարձան, որը դեռ կա Լեռնային Ղարաբաղում։ Իներորդ, Ադրբեջանը պարտավոր է ճանաչել և օրինական համարել քաղաքացիական գրանցամատիանները, անձ արտադրող փաստաթղթերը, գույքի իրավունքները և ռեգիստրները, որոնք ստեղծված են եղել Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կողմից։ Ադրբեջանը պարտավոր պիտի լինի չոչնչացնել և չբռնագրավել այդ մատիանները և փաստաթղթերը։ Տասերորդ, Ադրբեջանը պարտավոր է դատարանին հաշվետվություն ներկայացնել այն բոլոր միջոցառումների վերաբերյալ, որոնք պիտի ձեռնարկի այս կարգադրությունը իրագործելու ուղղությամբ տվյալ որոշման կայացումից հետո մեկ ամսվա ընթացքում, որից հետո յուրաքանչյուր 3 ամիսը մեկ անգամ, մինչև որ դատարանը այս գործով կայացնի վերջնական որոշում։ Պեկին նախագահ, դատարանի պատվաժան դատավորներ, Հայաստանի բանավոր ելույթները միջանկյալ միջոցի դիմումի շրջանակում այսքանով ավարտվում են։ Առիթ օգտագործելով ցանկանում եմ շնորհակալություն հայտնել դատարանին, դատավորներին և քարտուղարությանը մեր պատվիրակությանն այստեղ խաղաղության պալատում հյուրընկալելու համար, այս նիստը արագ կազմակերպելու համար։ Ցանկանում եմ հատկապես շնորհակալություն հայտնել քարտուղարության անձնակազմին և թարգմանիչներին նիստի սահուն ընթացքն ապահովելու համար։ Շնորհակալություն ձեր ուշադրության և Հայաստանի դիմումի քննարկման համար։